Մաղթանքս 2023 թվականին այն է, որ համայն հայության համար լինի միասնության տարի։ Աշխարհի տարբեր տեղերում ապրող հայեր, հարգեք իրար, թողեք տարաձայնությունները, եղեք միասնական։ Եկեք բոլորս միավորվենք, հիշենք, որ հայ ենք, միայն այդ դեպքում, միասնականության դեպքում, կարող ենք հաղթահարել մեր երկրի առջև դրված բոլոր խնդիրները։ Եվ տա Աստված, որ 2023 թվականին մեր միասնականությամբ ունենանք մեծ նվաճումներ և 2024 թիվը նշենք մեծ ուրախությամբ։ Սիրելի ընկերներ, սիրով շնորհավորում եմ բոլորի դամանորն ու սուրբ ծնունդը և մաղթում եմ ձեզ անսահման սեր և երջանկություն և ուզում եմ, որ 2023 թվականը ամբողջ աշխարհին բերի մի միայն խաղաղություն և սեր։ Սիրելի հայրենակիցներ, մեր ազգին մաղթում եմ խաղաղություն, զինվորներին բարի ծառայություն, բոլորը ողջ առողջ վերադառնան իրենց ընտանիքները։ Մեր ժողովրդին մաղթում եմ ողջամտություն, որ վերջապես միասին բոլորով վռնդենք այս թուրքահապատակ իշխանություններին և ապրենք արժանապատիվ կյանքով։ Արցախին ուժ եմ մաղթում, համբերություն, որով հաղթանակ։ Շնորհակալություն Մեդիահաբին մեզ ճիշտ և լավ լրատվություն տալու համար։ Շնորհավոր նոր տարի։